Կոպերի պլաստիկ վիրահատությունը բլեֆարոպլաստիկան ամբողջ աշխարհում գնալով ավելի մեծ տարածում է ունենում։ Այն կարող է իրականացվել ինչպես էսթետիկ, այնպես էլ ֆունկցիոնալ նպատակներով։ Լինում են նաև դեպքեր, երբ կոպերի պլաստիկայի ընդդիմում երիտասարդները ցանկանալով փոխել աչքերի ձևը։ Ինչ ռիսկեր է պարունակում նման դեպքերը, երբ չկա ֆունկցիոնալ անհրաժեշտություն, ովքեր որևէ դեպքում չեն կարող օգտվել վիրահատության այս տեսակից։ Ինչ ցուցումներ և հակացուցումներ կան, այս ինչպես նաև դեմքի մաշկի ձգման facelifting-ի գաղտնիքներով բժշկի մոտ կիսվել է Իզմիլյան բժշկական կենտրոնի պլաստիկ վիրաբույժ, միկրովիրաբույժ Թեմինե Ասատյանը։ Դեմքի ձգումը, ինչպես արդեն անվանումից երևում է, որ կատարվում է տարիքային փոփոխությունների ժամանակ, այսինքն երբ որ ունենում ենք մաշկի, տոնուսի թուլություն, կախվածություն, եւ այս դեպքում վիրահատական ճանապարհով կատարվում է դեմքի ձգում։ Դեմքի ձգող պրոցեդուրաները այժմ բազմազան են եւ տեխնիկայի զարգացման հետ կապված կարծես թե ամեն օր առաջարկները մեծանում են՝ լազերային, ուլտրաձայնային, ջերմային եւ այլն։ Եվ բացի այդ կան ինյեկցիոն մեթոդներ, թելերով, այսինքն բազմազան է այս ոլորտը եւ զարգացող։ Բայց այս ամեն ինչից վերջնական, այսպես եզրափակողը, դա դեմքի ձգումն է վիրատական ճանապարհով, որը ունի ինչպես իր հակացությունները, այնպես էլ ինչպես ցուցումները, այնպես էլ հակացությունները։ Ուրեմն ցուցումները, նախ ամենակարևոր ցուցումը դա տարիքային ցուցումն է, այսինքն 40 տարեկան կնոջը սովորաբար ցուցված չէ վիրահատություն կատարել, որովհետև մենք չունենք դեռ այնքան ավելցուկ, որի ձգման կարիք ունենան, իսկ 55 և բարձրի դեպքում արդեն ունենք հստակ ցուցում, այսինքն տարիքն է այստեղ կարևոր, ինչպես նաև հյուսվածքների վիճակը, որտեվ կարող է լինել 50 տարեկան կարիք ունենալ և 50 տարեկան, որը կարիք չունի, այստեղ արդեն ինդիվիդուալ շատ հատկանիշներ կան, որ պետք է հաշվի առնել։ Հակացությունները ընդհանուր են, ինչպես առողջական, այնպես էլ տեղային, այսինքն այնպիսի հիվանդություններ եթե լինեն, որոնք խանգարում են վիրատությանը։ Կան կոնկրետ այդպիսի պաթոլոգիաներ, որոնք բացառում են առհասարակ։ Դրանք ընդհանրապես այն բոլոր հակացություններն են, որը ընդհանուր ազգայացման համար են հակացուցված, այսինքն վիրահատություն ինքը կարճատև վիրահատություն չէ, մոտ 6 ժամ տևողությամբ է եւ հետեւաբար, եթե մարդը ունի առողջական լուրջ խթիրներ, որոնք համատեղելի չեն ընդհանուր ազգայացման հետ, համարվում են ուղակի հակացություններ։ Եվ դա բացառելու խնդիրներ չունենալու նպատակով միշտ կատարվում է նախքան վիրահատությունը հետազոտություններ։ Եթե մարդը նույնիսկ չունի առողջական խնդիրներ, կարող են բացահայտվել հետազոտությունների ժամանակ եւ ճիշտ պետք է բժիշկը կշռադատի արդյոք գնալ վիրահատության, թե չէ, որպեսզի մենք ունենանք լավ արդյունք։ Իսկ տարիքային սահմանափակում կա, օրինակ, եթե երիտասարդ տարիքում դիմում են դեմքի ձգման, ըստ էության ֆունկցիոնալ անհրաժեշտություն չկա, բայց այս դեպքում պացիենտը փորձում է ուղղակի աչքերի ձևը փոխել, այս դեպքում կարող է հետագայում խնդիր առաջանալ։ Դա դեմքի ձգում չէ, դա ուղղակի հայացքի փոփոխություն է, որը կարծես թե դարել է այսօր տրենդային, որին անկեղծ այնքան էլ կողմ չեմ, որովհետև ամեն դեպքում դա պետք է ցուցում ունենա, այսինքն հայացքը լինի կախ եւ այլն, աչքերի ձևը լինեն անկյուններում դրսային ավելի կախված, որպեսզի մենք ինչ-որ բան շտկենք, բայց եթե արդեն աչքերի ձևը գեղեցիկ է, հոնքերը էլ ավելի բարձացնել, չեմ կարծում նպատակահարմար, բայց այսօր այսինքն պացիենտի իր ցանկությամբ կարող է գալ, այո, աչքերի, օրինակ, այդ հայացքի փոփոխության համար այստեղ տարիքի հետագայում խնդիր չի առաջանա։ Եթե վիրատությունը ճիշտ է արվում, հետագայում չէ խնդիր, չի առաջանա։ Իսկ մեկ պրոցեդուրայով, այսինքն մեկ վիրահատության միջոցով հնարավոր է հասնել ցանկալի արդյունքի, թե դա ինչ։ Չէ, վիրահատությունը, դեմքի ձգումը դա այսպես կտրուկ փոփոխություն է առաջացնում, հա, եւ սովորաբար կանայք ասում են
ամենակիչը 20 տարով երիտասարդացանք եւ այս արդյունքը պահպանվում է երկարատև, այսինքն եթե 55 տարեկան կնոջը վիրահատում ենք, այլևս անելու կարիք չեն ունենում, որովհետև ինչքան էլ այդ հետվիրահատական տարիների ընթացքում թուլանա, այնտեղ ֆիբրոզ է գնում, այդ շերտազատված մաշկը, որ ձգում ենք, կպնում է այդ նոր տեղում եւ ինքը ավելի արդեն քիչ է կախվում տարիների ընթացքում, քան ձեռք չտրված մաշկի դեպքում։ Այդպես։ Իսկ տղամարդիկ հաճախ են դիմում ձեզ։ Չէ, տղամարդիկ բնականաբար ավելի քիչ են դիմում, բայց դիմելություն իհարկե կա։ Ավելի շատ դիմում են կոպերի պլաստիկաների համար, որովհետև նույնիսկ վերին կոպերի կախվածությունը կարող է հայացքը, տեսադաշտը նեղացնել, կարծես թե սա ֆունկցիոնալ առումով է, ոչ թե էսթետիկ, իսկ աչքի տակի պարկերը բավական տգեղացնում են հայացքը, եւ այս դեպքում, այսինքն տղամարդիկ ոչ թե գալիս են ավելի շատ երիտասարդացնելու, այլ հստակ խնդիր է լուծելու համար, իսկ կանայք դա իհարկե մաշկի ծալքն էլ կարող է անհանգստացնել։ Ի դեպ առադառնանք կոպերի, հա, պլաստիկային, հիմնակ դրա արդյունավետության մասին խոսենք եւ նաեւ հակացումների այս դեպքում, թե հակացումները ստեղության նույնն են։ Կոպերի պլաստիկան համեմատելու չէ դեմքի պլաստիկայի հետ, որովհետեւ տեղային վիրահատություն է ինքը, ավելի թեթև, իհարկե նույն վիրահատականություններ, հակացություններ էլի հաշվի ենք առնում, այսինքն թե մարդունի ճնշում, շաքար, սուր կամ քրոնիկ հիվանդություններ, այս ամեն ինչը մենք հաշվի ենք առնում եւ չի կարելի ասել, որ տեղային վիրահատություն է կամ ինքը թեթև վիրահատություն է, ուրեմն չպետք է շրջանցել, որովհետեւ կարող ենք բավական բարդություններ ունենալ։ Օրինակ ինչ բարդությունների հետ կարող է։ Օրինակ վերքերի լավացման հետ կապված։ Եթե ունի գիպերտոնիա, վիրացան ժամանակ կարող է ճնշումը շատ բարձրանալ, եւ այդ բարձրացած ճնշումը կարող է խանգարել վիրատական ընթացքին, ունենալ կապտություն, կապտուկներ, հեմատոմա կարող է առաջանալ, որտեղ աշխատում ենք ակնագնդի շուրջը եղած այդ ճարպային հյուսվածքի մակարդակով, դրա համար կամ շաքարային դիաբետ ունենալ, որը կոմպենսացված չէ եւ հետեւաբար առաջացնի վերքի լավացման խնդիրներ, այսինքն այս ամեն ինչը պետք է շատ խիստ կշռադատել, եւ դեպքեր կան, նույնիսկ ես ամիսներով հետաձգում եմ վիրատությունը, ինչքան էլ հիվանդը պարտադրի, ժամանակի խնդիր ունի, արցակուրտ է, երկրից է, այլ երկիր եկել եւ այլն, ամեն դեպքում հստակ պետք է կշռադատել, երբեք շտապել պետք չէ, եւ այս ամեն ինչ պետք է հաշվի առնել։ Իսկ ինչ հետազոտություններ են նախորդում բժշկուի միջև տվյալ պրոցեդուրային ստելը։ Անկախ նաեւ տեղային է, թե ընդհանուր վիրահատություն է կատարվում, հետազոտման պլան գոյություն ունի, որը պարտադիր արվում է, իհարկե ընդհանուր անզգայացմամբ կատարվող, օրինակ դեմքի ձգման համար շատ ավելի լայն սպեկտրի հետազոտություններ են պետք, որը անհրաժեշտ են ընդհանուր անզգայացման համար, անկախ նրանից հիվանդը ունի խնդիրներ առողջական թե չէ, բայց եթե ունի օրինակ սրտաբանական հիպերտոնիա եւ այլն խնդիրներ, այդ դեպքում առանձին սրտաբանի հետ մինչ վիրահատվել, պլանավորել, այո, անցնում են կոնսուլտացիա, դեղերը վերանայվում, նույնիսկ եթե պետք է սարք է դրվում մեկ օրվա, գրանցումները կատարելու սրտի ռիթմի, եթե ունի դիաբետ, այդ դեպքում էնդոկրինոլոգն է նախապես, մենք այս ամեն ինչը կոմպենսացնում ենք, վերում ենք ստաբիլ վիճակի, չէ՞ որ այստեղ մենք չունենք կյանքի ցուցումներ, չէ՞, այստեղ հաճույքի վիրահատություն է, այնպես չի, որ պետք է շտապ վիրահատենք, որ փրկենք կյանքը, այսպես ասել, այո, եթե չկշռադատեն, կարող ենք ունենալ կյանքի հետ անհամատեղելի խնդիրներ, դրա համար պետք է նախապես այս ամեն ինչը հաշվի առնել։ Բժշկուի հաշվի առնելով, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում պլաստիկ վիրաբույժների այսպես մեծ բանակ է, եւ յուրաքանչյուրը հատկապես համացանցը, քանի որ ազատ է, համացանցում իրենց աշխատանքներն են տեղադրում եւ մարդիկ նայում են, տեսնում են, որ գեղեցիկ սիրուն նկարներ է, ուրեմն մենք էլ հաջողված վիրահատության
կարժանանանք, բայց ամեն դեպքում շատ հաճախ լինում են դեպքեր, երբ չհաջողված է, շատ առավել բարդ խնդիրների առաջ են կանգնում, հա, պացիենտները վիրահատությունից հետո, հարցս հետևյալն է, եթե օրինակ պացիենտը դիմում է X պլաստիկ վիրաբույժի, կատարում է դեմքի ձգում կամ կոպերի պլաստիկա, սակայն բարդագույն խնդիրների առաջ է կանգնում, այս դեպքում պացիենտը դիմում է արդեն պրոֆեսիոնալ մասնագետի, օրինակ դեմս ձեզ, այս դեպքում ինչ է արվում, նորից վիրահատություն է արվում, թե որոշակի ժամանակ է պահանջվում խնդիրը վերացնելու համար։ Կուզեմ խնդիրը սկսել հենց սկզբից ձեր առաջադրված հարցի, որ բժշկին ընտրելիս պետք է լինել շատ զգոն, մտածված, այսինքն այդ համացանցում ազատ դաշտը, որտեղ ողողված են տարբեր գովազդներով, մինչ և հետո կատարված արդյունքներով, որ ինքներս գիտենք, ֆոտոշոփովել է նաև արվում, այս ամենը պետք է լրջագույնս անձը իր մեջ քննարկի, կշռադատի և նոր ընտրի։ Ընտրելուց հետո իհարկե մարդը պետք է գտնի իր բժշկին, որովհետև կարե բժիշկը լինի պրոֆեսիոնալ, սակայն կոնտակտը հիվանդի և բժշկի չստացվի, դա շատ կարևոր է, որ առաջին իսկ կոնտակտից վստահի և պատրաստ լինի, նույնիսկ ինչ ուզում է կարեք բժիշկ ջան, այդքան վստահի, դա շատ կարևոր է, առաջինը դա, երկրորդը, այո, մեր օրերում ավելի շատ առնչվում ենք կատարված վիրատության դժգոհ արդյունքների հետ, այո, բարդություն այդքան կարող եմ նաև չնշել, այլ արդյունք, որը սպին է կոպիտ, սահմաններից է դուրս, մի աչքը մյուսից է տարբերվում, օրինակ, կամ աչքը լավ չի փակվում, այ բարդություն է դա արդեն։ Եվ այս դեպքում արդեն մեր գործը դժվարանում է, որովհետև ավելի լավ է սկզբանը վիրահատել, չվիրահատած, արդեն չբարդացած վիճակում, քան արդեն շտկել թերությունը, անխոս միջոցներ կան շտկելու, դրա համար կուզեի, որպեսզի չհասնի դրան, մարդիկ իրենք կշռադատեն, գումարի, շատ դեպքերում գումարն է տանում մարդկանց, այդ սկսնակ վիրաբույժների մոտ, ինչ-որտեղ, Բժկուի, դուք շատ ճիշտ նկատառում արեցիք, որ պետք է ընտրել լավագույնին, պրոֆեսիոնալին, որպիսի հետագայում, քանի որ ի վերջո գործ ունենք առողջության հետ, որը վերականգնելը երբեմն անհնար է լինում։ Ինչպես տարբերակել, հաշվի առնելով, այ զրույցի սկզբում նշեցի, որ մենք տեսնում ենք տարբեր վիրաբույժների պլաստիկ և յուրաքանչյուրը իր ուրույն ձեռագիրն է ցույց տալիս, և եթե մասնագետ չես, առաջին հայացքից դժվար է տարբերակել ով է և ինչ ծառայություն է մատուցում։ Բժշկի անցած ճանապարհը ավելի շատ, հա, տարիների փորձ, անցած ճանապարհը, քան թե դրված այդ նկարներով գեղեցիկ կոնսուլտացիաներ անելուն։ Եվ բացի այդ, այստեղ շատ կարևոր է, ինչպես նշեցի, ոչ միայն բժշկի ընտրությունը, այլ բժիշկը, որպեսզի կարողանա ֆիլտրել հիվանդին։ Պլաստիկ վիրաբուժության մեջ շատ հաճախ լինում են ոչ ստաբիլ ֆսիխոէմոցիոնալ մարդիկ, և պետք է բժիշկը կարողանա պրոֆեսիոնալ ձևով տարբերել այստեղ կնոջ մոտ, օրինակ, հա, ավելի շատ քան նկարներ են, քանի որ կան խորը հոգեբանական խնդիրներ, դրա համար ինքը ուզում է ինչ-որ բան շտկել, թե իրոք օբյեկտիվ կարիքը կա։ Դրա համար մեկ կոնսուլտացիայից հետո կարելի ասել սպասեք, ժամանակ տալ, եթե ուզում են նորից հանդիպել, այսինքն միանգամից որոշել գնալ վիրահատության, խորհուրդ չեմ տա, հատկապես երիտասարդներին, որպիսի հետո բարդություններից խոսափեն։ Բժշկուհի, իսկ հնարավոր են տվյալ պրոցեդուրաները, վիրահատությունները կատարել հղիության ընթացքում։ Հղիության ընթացքում ոչինչ չի կարելի կատարել, հղին պետք է ուղղակի թողել հանգիստ, որպեսզի հղին վարի իր հղիությունը, հա, վայելի այսպես, այսինքն դա եւս նույնիսկ կնճիռների ինյեկցիաները, որ ասում են հղիության ժամանակ կարելի է հակացնել, չկա եւ այլն,
Ես ինքս ինյեկցիաներով զբաղվելով այսքան երկար տարիներ, ինքս մերժում եմ հղի կնոջը որևէ ինչ-որ մի միջամտություն անելու, հղին պետք է ձեռք չտալու այն։ Բժշկուհի և վերջում առադառնանք մեր ավանդական հարցին, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն, ձեր դեպքում լավագույն արդյունքը ստանալու համար, լավագույն պլաստիկ վիրահատությունների արդյունքները ստանալու համար, որն է Իզմիլյան բժշկական կենտրոնի առանձնահատկությունը այս դեպքում։ Ես չեմ ուզենա ինքս գովազդանել, որովհետև աշխատում եմ այդ բժշկական կենտրոնում, բայց մարդ, որը մեկ անգամ մտնում է այդ բժշկական կենտրոն, հաստատ կարող է առաջին իսկ այցից նշել համոզված, որ ինչքան մարդակենտրոն է, մարդասեր է և ամեն ինչով պատրաստ, որպիսի թե խնդիրները լուծել, թե առաջարկված տարբերակներով կողմնորոշվել, ինչն է կոնկրետ անհրաժեշտ հիվանդին։ Եվ արդյոք ովքեր կարող են դիմել ձեզ, ինչ խնդիրներով։ Ես նաև միկրովիրաբույժ եմ, ինչպես մեր զրույցի սկզբում նշեցիք, ինձ միկրովիրաբույժը այն ժամանակ միկրովիրաբուժությունը և պլաստիկ վիրաբուժությունը այսքան զարգացած չէր և դա համարվում էր բարդագույն վիրաբուժությունների որպես տեսակ և գնացի բոլորին դեմ, ընտրեցի մասնագիտությունս և տարիներ շարունակ հմտանալով այս ոլորտում հասել եմ մի կետի, որ կատարում եմ ոչ միայն էսթետիկ վիրահատություններ, այլև միկրովիրաբուժական միջամտություն պահանջող, որտեղ միկրովիրաբուժությունը դա մասնագիտություն չէ, այլ եղանակ է, մեթոդ է, որը միկրոսկոպի տակ է կատարվում, այսինքն ավելի շատ ձեռքի և ոտքի վերջույթների վիրաբուժությունը, ջլերի, նյարդերի և այլ գոյացությունների, որոնք կարող են խանգարել ֆունկցիոնալ խնդիրներ առաջացնել, այս ծավալն է միկրովիրաբուժությունը։ Եվ էսթետիկ նաև պլաստիկ, ռեկոնստրուկտիվ, սպիներ, տրավմաների հետևանքով և այլն, այսինքն այն ինչը մենք կարող ենք ունենալ ֆունկցիոնալ որպես։ Այդ ամենը կատարվում է Իզմիլյան բժշկական կենտրոնում։ Այո։ Շնորհակալ եմ բժշկուհի, եթե ունեք հարց կամ մի բան, որի մասին չխոսեցինք, բայց կուզենայիք դրան առադառնալ, սիրով։ Խոսեցինք, կարծես թե, եթե լինեն հարցեր, կարող են դիմել, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալ եմ բժշկուհի, ձեռքի տրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու համար և այսչափ կարևոր և մասնագիտական զրույցի համար։ Շնորհակալ եմ։